Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Հարգելի բարեկամներ, Մասնագետ Online-ը Շանթյուղի եթերում իր առողջության երաշխիք հավելվածով, եկեք սկսենք հաղորդումը մի տեսանյութից։ Այսօր նշանակալի օր է, շահգործման է հանձնվում Հայաստանում և տարածաշրջանում եզակի արյունաբանական կենտրոն, ոսկրածուցի փոխպատվաստման բաժամունքով, ցողունային բջիջների լաբորատորիայով, հագեցված ժամանակակից և արդիական սարքավորումներով, բարձագույն տեխնոլոգիայով և իհարկե հարմարավետ պայմաններով։ Իրականություն է դառնում առաջի հերթին արյան քաղցկեղով հիվանդ երեխաների արդյունավետ բուժման հնարավորությունը։ Ուզում եմ ընդգծել, որ կենտրոնի ծառայությունները առաջի հերթին հասանելի կլինեն երեխաների համար։ Ստեղծված անհրաժեշտ հնարավորությունները մեր մասնագետներին պարտադրելու են իրենց ողջ ներուժը և ծրագրի շրջանակներում ստացված գիտելիքները աշխարհի լավագույն կլինականներում ու միջազգային չափանիշներով բուժել մեր փոքրիկներին։ Այսօր մեր մասնագետներին տրվում է այդ հնարավորությունը։ Հետևաբար ակնկալում ենք, որ պիտի բարձրանա արյան հիվանդությունների, տառապող հիվանդների ախտորոշման մակարդակը, դրանց վաղ հայտնաբերում և արդյունավետ բուժումը։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Ռուբեն Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սմբատ Դաղբաշյանը, բժիշկ Դաղբաշյան, բարև ձեզ, առաջին հերթին շնորհավոր են ձեզ, որովհետև իրոք հիանալի և իր տեսքով և ներսով են ինչ-որ մենք ունենք կադրերը, հիմա կխնդրենք կդնեն, թե ինչ է ձեր ձեռքի տակ, բայց մի հարց, արյունաբանության կենտրոնը կար, նոր չի լրիվ ստեղծվել, դուք էլ ղեկավարել եք արդեն քանի տարի, այ պրակտիկ տեսակետից խնդրում եմ ձեզ որպես բժիշկ, որպես այդ ամեն ինչի գլխին կանգնած անձնավորություն, ասեք, ինչ մենք ունեցանք հիմա այս նոր կենտրոնը արդեն շարքի մեջ մտցնելուց։ Շնորհակալություն բժիշկ Դավիթ Հրավերի համար և նաև շնորհակալություն շնորհավորանքների համար, որովհետև իսկապես արյունաբանական կենտրոնը Հայաստանում վերածնվեց, և այն բարոյապես շենքային պայմանները չէր համապատասխանում ժամանակակից պահանջներին, ինչպես նաև սարքավորումների մեծ անբավարարություն կար լավագույն սարքավորումների, որպեսի կարողանայինք ախտորոշենք։ Երկու տարի առաջ նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Տիկին Ռիտա Սարգսյանը այցելեց մանուկներին և երբ տեսավ, թե ինչ պայմաններում են այդ մանուկները բուժվում, խոսքը վերաբերում է շենքային պայմաններին, ասեց, որ այլևս այս պայմաններում այս հիվանդները իրավունք չունեն բուժվելու և դուք պետք է ունենաք նոր պայմաններ։ Նոր պայմաններ, նոր շենքային հնարավորություններ, նոր գործիքներ և ընդհանրապես նոր արյունաբանական կենտրոն։ Եվ ահավասիկ մենք բացեցինք արյունաբանական կենտրոնը և դուք տեսաք, որ այն այլևս հինը չէ։ Այսինքն ճիշտ է, մենք անունը պահպանել ենք արյունաբանական կենտրոն, ծառայությունը նույնն է, բայց իր ամբողջ բովանդակային մասով այն նոր կենտրոն է, ժամանակակից կենտրոն, որը ծառայելու է մեր ազգաբնակչության խնդիրները կարգավորելու համար։ Օրինակ, ինչ նոր ուղություններ եք զարգացնելու, որը նախկինում թեկուս չունենալով այդպիսի սարքավորումներ, այդպիսի պայմաններ չեք կարողանում իրականացնել։ Նախ ցանկանայի մի թյուր կարծիք կա, որ արյունաբանական կենտրոնում բուժվում են միայն ուռուցքային հիվանդություններ, ես ցանկանայի տեղեկացնել, որ հիմնական 3 խոշոր խմբի հիվանդներ են դիմում արյունաբանական կենտրոն։ Դրանք սակավարենություններն են, դրանք մակարդման համակարգի հիվանդություններն են և իհարկե արյունաստեղծ համակարգի ուռուցքային հիվանդությունները։ Այսինքն ուռուցքային հիվանդությունները կազմում են մեր հիվանդների ընդամենը մի մասը, իսկ մնացած հիվանդները դրանք ոչ ուռուցքային հիվանդություններ են և նրանք նույնպես անհրաժեշտություն ունեն բուժվելու արյունաբանական կենտրոնում։ Հետևաբար այս բոլոր 3 խմբի հիվանդների համար, և պետք է ասեմ, որ այս խմբի հիվանդների թիվը արյունաբանական դիսպանսեր բաժնում շուրջ 6000 հիվանդներ են, նրանք գրեթե ամենօրյա հսկողություն են իրականացնում իրենց արյան քննության տեսակետից և մնացած հետազոտությունների տեսակետից արյունաբանական կենտրոնում։ Այդ 6000 հիվանդներից 1070-ը դրանք երեխաններ են, և 181-ը ունեն արդեն
արյան չաուրակ հիվանդություններ եւ այս ամբողջ հիվանդների բուժման համար նորաստեղծ արյունաբանական կենտրոնը բացեց իր դռները իր բոլոր բաժանմունքներով որպեսզի կարողանանք իրականացնել այս բուժօգնությունը եւ երբ մենք նվիրիր կյանք հիմնադրամին խնդրեցինք որ նա մանկական բաժանմունքի անվան տակ իրականացնի այս հովանավորչական աշխատանքը վերականգնելու արյունաբանական կենտրոնը այստեղ նաև վերականգնվեց մեծահասակների բաժանմունքները վերականգնվեց նաև լաբորատոր ծառայությունները այսինքն ամբողջ կենտրոնը վերազինվեց եւ ես նաև կցանկանայի շնորհակալությունս հայտնել համաշխարհային բանկին մեր առողջապահության նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակին առողջապահության այն բոլոր նախարարներին որոնց օրոք ստեղծվեց վերազինվեց այս շենքը, որոնց մեծ ներդրում ունեցան եւ այս գործի կազմակերպման համար եւ իհարկե նվիրիր կյանք հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Տիկին Ռիգտա Սարգսյանին այն նվիրումի համար, առանց որի մենք նոր արյունաբանական կենտրոն չենք կարող ունենալ։ Կարող ենք մենք հիմա ասել, որ պրոֆեսոր Դաղբաշյանը եւ առաջի Տիկին Ռիտա Սարգսյանը նաեւ դարձան ճարտարապետ, նաեւ դարձան շինարար, նաեւ սկսեցին հասկանալ, թե ոնց աներան վերանորոգվում, որտեւ ես ինչքան գիտեմ, դուք այդտեղից դուրս չեք գալիս այս տարիների ընթացքում։ Իհարկե, դա կարելի է ասել, որ բավականին մեծ աշխատանք է ներդրվել այնտեղ, նախագծման փուլից սկսված մենք հանդիպել ենք բազմաթիվ անգամ նախագծողների հետ, նաև իտալական կողմի նախագծողների հետ, որովհետև բացի մեր հայրենական նախագծային կազմակերպությունից մասնակցել են նաև իտալացի ճարտարապետները եւ այստեղ իրենք հաշվի են առել նաև մեր գաղափարները։ Իսկ ինչ խոսքը վերաբերում է մանկական բաժանմունքին, իհարկե Տիկին Ռիտան իր անմիջական մասնակցությունն է ունեցել խաղասենյակի մնացած բոլոր մանկական ծառայությունների ընդհանուր պարտեզի եւ ընդհանուր ֆոյեի, այսինքն եւ իր ցանկությունը այն էր, որ հիվանդանոցը որպես այդպիսին լինի մի այնպիսի վայր, որտեղ մարդիկ չզգան, որ դա հիվանդանոց է։ Եվ ասես, երեխաները, որ բոլոր բուժման պրոցեդուրաները, խնդիրները, որոնք մենք իրականացնում ենք, պետք է սկսվի հենց մուտքից, հենց պարտեզից, որպեսզի երեխան մտնելով հիվանդանոցի բակ անմիջապես իրեն զգա ավելի լավ, ավելի հոգեպես առույգ եւ ընդհանրապես հիվանդության մասին մոռանա։ Դաղբաշյան, նախարարը իր խոսքի մեջ հատուկ նշեց ոսկրածուցի փոխպատվաստման հետ կապված խնդիրը։ Կարող եք ասել, դա ինչոր ինչ է դա տալու, որ հիվանդությունների։ Դեք գիտեք, ոսկրածուցի փոխպատվաստումը համարվում է ընդհանրապես բժշկության ամենաբարդ կիրառվող տեխնոլոգիաներից մեկը, եւ այն կիրառվում է հիմնականում արյան հիվանդությունների բուժման համար, եւ լինում է մի քանի տեսակ։ Կա աուտոփոխպատվաստում, երբ բջիջները, որոնք պետք է փոխպատվաստեն այդ ցողունային, վերցվում է հիվանդից, եւ այդ հիվանդը այնուհետեւ իրականացվում է նրա քիմիոթերապիան, եւ իր սեփական բջիջները ներարկվում է իրեն, որպեսզի իրականացվի այդ փոխպատվաստման գործընթացը, այնուհետեւ նրանք կարող են իհարկե հիմք հանդիսացնել մնացած բջիջներին։ Եվ ալոփոխպատվաստում, երբ դոնորը հանդիսանում է հիվանդի քույրը կամ եղբայրը, դա լավագույն տարբերակն է, եւ այդ դեպքում եթե նա քույր եղբայրներ չունի այդ հիվանդը, ապա դոնորը փնտրվում է դոնորների ռեգիստրում։ Պետք է ասեմ, որ Հայաստանում կա ոսկրածուցի դոնորների հայկական ռեգիստրը, որը ունի շուրջ 30,000 դոնորներ, եւ այդ դոնորների ռեգիստրում իհարկե մեծ հնարավորություն է ընձեռնված, որտեղ մենք ունենք պայմանագիր, հուշագիր, եւ մեծ հնարավորություն է ընձեռնված համատեղ փնտրելու այդ դոնորներին, եւ այդ առումով մենք կարող ենք իրականացնել նաև ալոգեն տրանսպլանտացիաները, որոնք շատ ավելի բարդ են, քան աուտոտրանսպլանտացիաները։ Հայաստանում նախատեսել ենք տարեկան իրականացնել շուրջ 60 փոխպատվաստումներ, սակայն բաժանմունքի թողունակությունը դա կարելի է հասնել 100-ից 120 փոխպատվաստումների։ Բաժանմունքը բաղկացած է 3 մանկական եւ 4 մեծահասակների սենյակներից, դրանք հատուկ կահավորված սենյակներ են, որոնք
կառուցվել են իտալական մասնագետների կողմից եւ ամբողջ տեխնոլոգիաները բերված են իտալական արտադրողներից։ Այնտեղ պետք է լինի այնպիսի պայմաններ, որ հիվանդը ինտենսիվ քիմիոթերապիայից հետո, երբ որ նա չունի բջիջներ, բոլոր բջիջները քիմիոթերապիայի արդյունքում վերացվել են օրգանիզմից եւ նա զգայուն է շատ բոլոր տեսակի ինֆեկցիաների նկատմամբ, այդ պայմաններում նա ապրում է այնքան, մինչեւ փոխպատվաստված նոր ոսկրածուծը կսկսի աշխատել, հայտ կգան պահպանող բջիջները եւ նոր իմունային համակարգը ձևավորվել։ Այդ դա կարող է տևել 30-ից 40 օր եւ հիվանդները այդքան ժամանակ գտնվելու են փոխպատվաստման բաժանմունքում։ Պայմանները ստեղծված են։ Բժիշկ Աղբաշյան, մի հարց էլ, շատ ժամանակ արյան հիվանդությունների, հատկապես նորագոյացությունների հետ կապված այդ գաղափար էր առաջանում, որ գնանք արտասահմանում բուժվենք, դուք գիտեք, որ ձեր ոլորտի համար դա մի քիչ ավելի տենց հաճախ է լինում, հիմա այս ամեն ինչը տալիս է մեզ առիթ ակնկալել, որ պետք չի լինի շատերին անգամ այդպիսի բան մտածել, գնալ։ Գիտեք, շատ կարևոր հարց է ձեր բարձրացած հարցը, դոկտոր Դավիթ, որովհետև այստեղ մենք խնդիր ունենք եւ իմ հաշվարկներով արդեն վերջի 2 տարվա ընթացքում շուրջ 100 հիվանդներ գնացել են արտերկրի կլինիկաներ ստանալու ինտենսիվ քիմիոթերապիա միայն մեր ոլորտից, իսկ վերջին 5 տարվա ընթացքում շուրջ 45 հիվանդներ իրականացրել են ինձ ոսկրածուծի փոխպատվաստումը նույնպես արտասահմանյան կլինիկաներում։ Մենք Եվրոպայում ոսկրածուծի փոխպատվաստման արժենքը տատանվում է 200,000 դոլարի սահմանները, եվրոյի սահմանները, եւ դուք պատկերացրեք, թե ինչ ահռելի միջոցներ են գնում այդ փոխպատվաստման համար Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Ունենալով նվան բաժանմունք, իհարկե, մենք մեր հայրենակիցները կմնան եւ կբուժվեն Հայաստանի Հանրապետությունում, իհարկե, եթե մենք կարողանանք շատ կարեւոր մի հանգամանք մեր կենտրոնում իրականացնել։ Խոսքը վերաբերվում է հավատին։ Այսինքն հիվանդը, որը ունի ծայրահեղ ծանր ախտորոշում եւ նա իր հույսը կապում է փոխպատվաստման հետ, նա պետք է հավատա, որ Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է փոխպատվաստում այնպիսի մակարդակով, ինչ մակարդակով նա կստանա այդ նույն փոխպատվաստումը ենթադրեն Գերմանիայի լավագույն կլինիկաներում։ Եվ այդ առումով, իհարկե, մենք դրա մասին մտահոգվել ենք եւ հենց շինարարները սկսեցին առաջին իրենց շինարարական աշխատանքները, հենց շինարարական կռունկը այցելեց արյունաբանական կենտրոն եւ սկսվեց առաջին աշխատանքները, մենք ստեղծեցինք ոսկրածուծի փոխպատվաստման թիմ, բաղկացած 15 բժիշկներից եւ լաբորանտներից, եւ նրանց ուղարկեցինք աշխարհի լավագույն կլինիկաները վերապատրաստվելու համար։ Նրանք վերապատրաստվեցին MD Anderson Onkologiական կենտրոնում Ամերիկայի Միացյալ Նահանգների, նրանք վերապատրաստվեցին Համբուրգի Eppendorf համալսարանական կլինիկայի փոխպատվաստման բաժանմունքում պրոֆեսոր Կիրոգերի մոտ, նրանք վերապատրաստվեցին Պետր Ցետկովսկու մոտ պրոֆեսոր, որը Պրագայի հեմատոլոգիա ինստիտուտի տնօրենն է, այնուհետև նրանցից մի մասը գնաց Ռագաչովի անվան Օնկոլոգիական կենտրոն Մոսկվայի, մի մասը Ռայսա Գարբաչովայի անվան նույնպես հեմատոլոգիայի կենտրոն Սանկտ Պետերբուրգի։ Այսինքն այս բոլոր մասնագետները շրջանաձև վերապատրաստվել են եւ իրենց հետ բերել են այն չափորոշիչները, որոնք հիմա հայերեն թարգմանվում են, եւ այդ չափորոշիչները ներենդրվելու փոխպատվաստումները իրականացնելու համար։ Այսինքն այս բոլոր ստեղծված պայմանները, բոլոր մասնագետները, երբ որ իրենց հույսի, այսինքն այդ ամբողջ կոմպլեքսը ներարկեն ծանր հիվանդներին, այդ դեպքում հիվանդները իհարկե դուրս չեն գնա, որտեղ ոչ միայն գործիքները, միայն շենքային պայմանները բավարար չեն դեռևս, որպեսզի մենք ունենանք հիվանդի հավատը այստեղ բուժվելու համար։ Դա շատ կարևոր եւ երկարատև ժամանակ է, այդ իսկ պատճառով միջազգային օրինակներ ունենանք, որ արեց հարունաբանների, տրանսպլանտոլոգների ասոցիացիան ստեղծել է մի համակարգ, որը թույլ է տալիս տվյալ բաժանմունքում իրականացնելու փոխպատվաստումներ։ Դա GISI համակարգն է, որը ակրեդիտացիայի համակարգն է, եւ ինքը հնարավորություն է տալիս դիմել այդ, ուրեմն, կազմակերպությանը, եւ դա կարող ենք անել փոխպատվաստումներ անելուց հետո։ Ահա, աուտոփոխպատվաստման 5 դեպքից եւ
alopoch patvasman task depki iraganas nerus heto, aisink yerfor meng dimenk urema evropakan urema hamakarkin akreditatsia stanalu hamar, meng 12 amis arach artem petki ait poch patvastumner iraganastras lineng. Եվ յուրաքանչյուր տարի նույնպես փոխպատվաստումների կոնստանտիվ պետք է ունենանք, որպեսզի մեր բաժանմունքը ստանա համապատասխան ակրեդիտացիան։ Եվ այս առումով արդեն մենք մեր աշխատանքները իրականացնում ենք։ Ժիշտ Աղբախյան, շատ շնորհակալություն ձեզ, մի անգամ էլ եմ շնորհավորում։ Ես ամբողջ այս ընթացքը գիտեմ, որ մի քանի անգամ մտածում էինք, որ կլինի բացումը, բայց ինչ-որ բաներ կար, պետք է ավելի լավ, ոնց որ կատարելա գործում էր գնում այս ընթացքում, որ արդեն պատրաստը մեկը պետք է ամենալավը լինի։ Հիմա մենք հասկացանք, որ այդ ամենալավը ստացել եք, դե հիմա արդեն մնում է աշխատել։ Դոկտոր Դավիթ, շնորհակալություն իհարկե։ Մենք վերցել ենք շատ բարձր նշաձող։ Այո։ Գիտեք, բարձր նշաձող ենք վերցել եւ փորձում ենք ունենալ այնպիսի մի բարդ տեխնոլոգիա տարածաշրջանում, որ կենտրոնը կտանի տարածաշրջանային ճանաչման։ Եկեք պայմանավորվենք եւ խոստանք մեր հերոստատիտողներին, որ մենք կհանդիպենք ձեր մի երկու-երեք փոխպատվաստումից հետո մի անգամ էլ հանդիպենք եւ ասենք, որ էդ էլ արեցինք։ Շնորհակալություն, ստեսյուն, Աղբաշյան, սիրելի բարեկամներ, գովազդից հետո կրկին կհանդիպենք այս տաղավարում։ Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։Շարունակում ենք մասնագետ օնլայնը, հարգելի բարեկամներ, եւս մի տեսանյութ։ Բազմաթիվ ելույթներ, որոնք այսօր հնչեցին համաժողովում, մեկ անգամ եւս ապացուցում են, որ առողջապահության բնագավառում իրավական դաշտի կատարելությունից կախված են եւ մարդու իրավունքները եւ հիվանդության դեպքում պացիենտի իրավունքները, միաժամանակ շատ կարևորվում է բժիշկների իրավունքներն ու պարտականությունները։ Այսինքն հասկանալի է, որ իրավական դաշտի կատարի, այսինքն լիարժեք լինելը միանշանակ ազդում է մեր համակարգի արդյունավետության վրա։ Վերջին տարիներին մենք իսկապես լրջագույն ուշադրություն ենք դարձում օրենքների, առողջապահության բնագավառը կարգավորող օրենքների վրա։ Նոր օրենքներ են պատրաստվել եւ ներկայացվել ազգային ժողով եւ ընդունվել, եւ կարծում եմ այս գործընթացը պետք է շարունակվի, որտեղ մեր արդի ժամանակաշրջանում օրենքի գերակայությունը լուրջ գործիք է։ Եվ մենք որպես առողջապահություն օրենքները դիտարկում ենք նաև լուրջ բարեփոխումներ իրականացնելու գործիք, ամրագրելով պացիենտների պաշտպանվածությունը, բժիշկների պաշտպանվածությունը, այն բոլոր բացական երևույթների դեմ պայքարի ճանապարհները եւ այն ռազմավարական ուղղությունը, որով առողջապահությունը պետք է զարգանա։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ առողջապահական իրավունք միջազգային համաժողովի նախագահ, իրավաբանական գիտությունների տեխնացու Սուրեն Քրմոյանը։ Բարև ձեզ, պարոն Քրմոյան, շնորհակալություն, որ եկել եք։ Եկեք ասենք, որ համաժողովը շարունակվում է հենց հիմա, դա ոչ թե անցել է, շարունակվում է։ Ես ներկայ եմ եղել եւ բացմանը, եւ այդ երկու օրը, այսօր էլ եմ գնալու, եւ ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր է լսել զեկուցումները, շատ հետաքրքիր է, մենք ունենք կադրեր, խնդրենք տան, որ ինչքան շատ կան այդտեղ ուկնդրողներ եւ հետարքրվողներ։ Խնդրում եմ ասեք, այդ գաղափարը որտեղից սկսվեց, ինչի որոշեցիք նման անել համաժողով։ Նախ դուք հիշում եք, մենք բազմաթիվ համատեղ ծրագրեր ենք արել առողջապահության ոլորտում, մարդու իրավունքները ուսուցանելու, նաև մարդու իրավունքների մասին խոսելու եւ օրենսդրության կատարելագործման հետ կապված բազմաթիվ ծրագրեր ենք արել։ Իր գաղափարը ծագել է դեռ 2 տարի առաջ, մենք ուսումնասիրելով նաև միջազգային փորձը հանգել ենք այն եզրակացության, որ այս ոլորտում, առողջապահության ոլորտում մարդու իրավունքները լրացուցիչ պաշտպանության եւ երաշխավորման կարիք ունեն, եւ նախաձեռնող խումբը, երկու հասարակական կազմակերպություններ, իհարկե նաեւ առողջապահության արդարադատության նախարարությունների եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աջակցությամբ մենք փորձել ենք աշխարհի տարբեր ծայրերից հրավիրել մասնագետներ առողջապահական իրավունքի եւ նաեւ մեր
երկրում առկա բոլոր մասնագետները ներկայ են, առողջապահական իրավունքի մասնագետները, կազմակերպիչներ, բժիշկներ, իրավաբաններ, փաստաբաններ, եւ մենք փորձել ենք վերհանել այս համաժողովի ընթացքում առողջապահության ոլորտում մարդու իրավունքների հետ կապված խնդիրները, դրական տեղաշարժերը Հայաստանի Հանրապետությունում եւ մասնակից պետություններում, ինչպես նաեւ փորձել ենք վերհանել նաև բացերը օրենսդրության, իրավունքի խախտման դեպքերը եւ նաև գտնել ուղիներ, համատեղ քննարկել եւ գտնել ուղիներ, թե ինչպես անել, որ առողջապահությունը իրոք հասանելի լինի մեր ազգաբնակչությանը, որպեսզի առողջապահության ոլորտում մարդու իրավունքները անշեղորեն պաշտպանվեն եւ եթե ոչ, ապա լինեն իրավունքի պաշտպանության համապատասխան մեխանիզմներ։ Ինչ երկրներից ունեցանք հյուրեր։ Մենք հյուրեր ունեինք Միացյալ Նահանգներից, մեր տարածաշրջանի երկրներից, Վրաստանից, Ռուսաստանից, Ուկրաինայից, Ղազախստանից, Մակեդոնիայից, Մակեդոնիա ճիշտ է։ 10-ից ավել երկրներ ներկայ են, բացի դրանից շատ ուրախալի էր, որ մենք նախաձեռնող խումբը գրանցում էր նախատեսել այդ կոնֆերանսին եւ շուրջ 150 տեղի համար գրանցվել էին 500-ից ավել անձինք եւ շատ ուրախալի է, որ այսօր կոնֆերանսի փակման օրն է, երրորդ օրն է եւ մենք այսօր ամբողջ օրը ունենք լեփլեցուն դահլիճ եւ բուրըն քննարկումներ են ընթանում։ Շատ հաճախ սկսվում է, մի քիչ ընթանում է, մեկ է տենում ես կամաց-կամաց դատարկվեց, չէ՞։ Մենք հասկացանք այս համաժողովի ընթացքում, որ այս ոլորտը իրոք ուշադրության կարիք ունի պաշտպանության ենթակայան, թե պացիենտի հիվանդի իրավունքները, թե բուժծառայությունները պետք է պատշաճ ձևով կարգավորվեն իրավաբանորեն եւ այդ ամբողջ համակարգի իրավական կարգավորումը պետք է համապատասխան մակարդակի լինի, ինչու ոչ նաեւ խոսեցինք բժիշկների իրավունքների պաշտպանության, եթե բժիշկը պաշտպանված չէ, սոցիալապես մասնագիտական գործունեությունը համապատասխան կարգավորված եւ պաշտպանված չէ, մենք կարծում ենք, որ բժիշկը չի կարող առանց լրացուցիչ պաշտպանության պատշաճ բուժօգնություն մատուցել, բուժօգնության ծառայություններ մատուցել եւ ինչու՞ չէ նաեւ պաշտպանել եւ երաշխավորել պացիենտի հիվանդի իրավունքները եւ այստեղ շատ կարևոր է նաև իրազեկվածությունը, չէ՞ որ եւ պացիենտը եւ բժիշկը պետք է իրազեկ լինեն իրենց իրավունքների եւ պարտականությունների մասին, որպեսզի կարողանան արդար խաղի կանոններով։ Պարոն Քրմոյան, եթե հիշում եք, մենք ձեզ հետ բավականին երկար հաղորդաշարներ արեցինք, այսպես իրար հետևից անում էինք հաղորդումներ այս թեմայով, եւ ի՞նչն է հետաքրքիր, ես որ լսում եի զեկուցումները, դե ասենք եթե այդ բանը մենք արած չլնեինք միասին, ես չէի լինի դրա մասին այդքան իրազեկված։ Դե ես սովորական բժշկի նման կամ միգուցե հաղորդավարի իմանայի, որ կան ինչ-որ իրավունքներ երևի կամ միգուցե չկան, բայց երբ որ մենք այդպեսի մանրամասնորեն անցանք այդ շատ բաների վրա, ես իրոք ու ինչն էր հետաքրքիր, որ նույն խնդիրները ունեին հյուրերը, նրանց երկրներում էլ այդ ամեն ինչը պետք է եւ իրազեկման հարցը շատ կարեւոր է։ Իհարկե, եւ այն խնդիրները, որոնք որ մենք քննարկել ենք, դա եւ պացիենտի իրավունքները, սկսած գաղտնիության իրավունքից, որոշումը ընդունելու, իրազեկված լինելու կամ շատ բուրըն քննարկվեց խոսելի խմբերի, օրինակ հոգեբուժական հաստատություններում գտնվողների, քրեակատարողական հիմնարկներում գտնվողների բուժօգնության իրավունքի իրացման հետ կապված հարաբերությունների, ինչու՞ չէ նաև հատուկ հիվանդություններով, միահձիահով, տուբերկուլյոզով հիվանդների իրավունքները, կարծում եմ, որ մենք եկել ենք մի կետի, երբ որ արդեն մասնագիտական առումով եւ բժիշկները եւ իրավաբանները պատրաստ են այս ոլորտում բարեփոխումներ անել եւ առողջապահության փոխնախարը նշեց, որ իրոք շատ կարեւոր զարգացումներ են եղել, մենք ձեր տաղավարում խոսել ենք այն մասին, որ առաջին անգամ նորանկախ Հայաստանի պատմության մեջ մենք բժշկական ստանդարտներին եւ գործելակարգերին իրավական կարգավիճակ ենք տվել եւ ասել ենք, որն է պարտադիր բժշկի համար կատարման, որը մեթոդական ուղեցույց է։ Կարծում եմ, համաժողովի արդյունքները օգտակար կլինեն թե բժիշկներին, թե իրավաբաններին, թե առողջապահության կազմակերպիչներին եւ մենք տեսանք պահանջարկ եւ փորձելու ենք շարունակել աշխատանքը այն ուղղությամբ, որ երաշխավորենք մարդու իրավունքները եւ ապահովենք պատշաճ իրավական կարգավորումը։ Այստեղ մեծ դերակատարում ունի եւ առողջապահության նախարարությունը եւ արդարադատության նախարարությունը, եւ ես շնորհակալ եմ, որ նախարարների մակարդակով եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը նաեւ մասնակցեցին եւ նախարարությունների անձնակազմերը, հասարակական կազմակերպությունների փաստաբանները ամբողջ ընթացքում այնտեղ ներկայ էին, եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել եւ լրատվամիջոցներին, որոնք լայնորեն
Lusabanețin e vaisor mer handipumă nu ne văca me drea masin, pața sărea cuțean himnea dreamnerin, vor fi neasa voreți ai smigi o țarumă, carțumem vor martuirea un cnere, pet că aranți ca în derunenan, e meng mer hama johovi anvanumă, sa arocea pacan idea unchi aracin mijazgă în hama johovne, bați anvanumă între leng arocciuțune e martuirea un cnere. Aisin că meng porțumeng aracin hama johovov, capeng idea ghituțune e Jishka Gitutsuna. Եվ ասեմ ձեզ, որ ձեզ դա շատ լավ կհաջողվի եւ միշտ այդ գործը տանել, որովհետեւ դուք մեր համակարգում եք եղել։ Մեզ համար անգամ մի քիչ անսովոր է անվերջ հիշել, որ դուք գնացել եք եւ արդարադատություն ունեք, բայց այս միջոցառումով, պարոն Քրմայան, դուք ապացուցեցիք, որ դուք միևնույնն է մնում եք առողջապահության մեջ եւ ամեն ինչ անում եք, որ մեր համակարգը առողջապահական դառնա քաղաքակիրթ։ Մենք մի խոսքել ունենք, եկեք լսենք, դա Լարիսա Մինասյանն է, բաց լասարակության։ Այս ընդունությունը սկսվել է մեր ավելի ընդհանուր մարդու իրավունքներով զբաղվելու եւ մարդու իրավունքները ունենալ որպես միսիա եւ որպես նախապայման ընդհանրապես զարգացման, ընդհանրապես ժողովրդավարության։ Մենք հասկացանք, որ բացին այն, որ քրեակատարողական հաստատություններում կան բազմիցս խնդիրներ, բայց կա նաեւ Sastic, առողջության իրավունքի, առողջության մատչելիության, առողջապահության մատչելիության խնդիր. Եվ դասակարգելով հասկացանք իսկապես, որ խնդիրները թե պրակտիկայի բնագավառում են, որը որ առողջապահության եւ բժշկության սովետական այդ մոտեցումն է, որը որ հարիր չի հիմնվա եւ երբևիցե մարդու իրավունքների պաշտպանության հետ, և նաև օրենսդրական համակարգային պրոբլեմներ կան։ Դրա համար այդ գործունեությունը դարավ առանձին գործունեություն և ունի շատ ավելի երկարատև ստրատեգիա, և որովհետև նաև խնդիրները բազմազան էին և դրանց լուծումը ոչ միշտ տրվում էր, մենք նաև ընդգրկվեցինք դրանց լուծման մեջ և ոչ միայն, ասենք, բարձրաձայնելու, իրազեկելու։ Պարոն Քրմայան, այ ասեք ինձ, եթե կա ինչ-որ մի բանի իրավունք, մինչև չլինի քաղաքացին իրազեկված, նա այդ իրավունքը իրա չի պահանջի, որ կատարվի, չէ, և տպավորություն է, որ ոնց որ թե, եթե իրան պետք չի, էլ ո՞ւմա պետք, որ զորով չես անի, չէ, այդ աշխատանքը իրազեկման, որ մարդիկ իրոք իմանան, որ իրանք այդ իրավունքները ունեն, ինքը ստինքյան շատ կարևոր է։ Իհարկե, այ ասեք, մենք հայտնվելով հիվանդանոցում երբեմն քեզ զգում ես շատ ամբողջ բան։ Առաջնայինը եւ համաժողովի նպատակներից մեկն էր նաեւ լրատվամիջոցներին պատշաճ տեղեկատվություն ներկայացնել, ինչու՞ չէ նաեւ գիտելիքներ առողջապահական իրավունքի եւ առողջապահության ոլորտում մարդու իրավունքների հարցերի շուրջ, եւ մյուս նպատակներ նաեւ այն, որ այսօր վերջին օրը համաժողովի իրավագիտության ոլորտում կրթությանն ենք անդառնում, ինչպես պատրաստել իրավաբաններ առողջապահական իրավունքի հարցերով, որոնք նույնպես պետք է պաշտպանեն իրավունքները։ Այդուհանդերձ ես ուզում եմ հատուկ նշել, որ այդ իրազեկումը շատ կարևոր է, եւ լրատվամիջոցները այդ դերակատարում ունեն, եւ բժիշկները պետք է այդ պատշաճ տեղեկատվություն տրամադրեն, եւ հասարակական կազմակերպությունները եւ իրավապաշտպան կազմակերպությունները։ Մենք համաժողովի ընթացքում փորձեցինք միավորել բոլորի ջանքերը, եւ կարծես թե դա հաջողվեց, որովհետեւ այդ քննարկումներին տարբեր տեսանկյուններից կարծիքներ էին հնչում, թե իրավապաշտպանների, թե պետական մարմինների եւ թե հասարակական կազմակերպությունների։ Ասեմ, որ նախապատրաստական աշխատանքներում մենք քննարկումներ ենք ունեցել առողջապահական իրավունքի հարցերով առողջապահության նախարարի հետ, եւ ունեցել են քննարկումներ արդարադատության նախարարի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարների հետ, եւ շատ հետաքրքիր է, որ յուրաքանչյուրը անձնապես տեսել է եւ ընդգծել է այս համաժողովի կարեւորությունը, չէ՞ որ այդ միջոցառմանը ներկայ էին եւ նախարարները ներկայ էր, եւ Եվրամիության ներկայացուցիչը, եւ կարծում եմ, եւ միջազգային կառույցները բոլոր Հայաստանում ներկայացրած ՄԱԿ-ը, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը, հասարակական կազմակերպությունները, բոլորը իրենց դերակատարումը տեսնում են առողջապահության ոլորտի մարդու իրավունքների պաշտպանության առումով, իսկ ձեր հարցին պատասխանեմ, որ եթե քաղաքացին իրազեկված չէ, թե հիվանդության մասին, թե իրավունքների, նա չի կարող որոշում ընդունել, ճիշտ որոշում ընդունել, եւ եթե նույն բժիշկը իրազեկված չէ, պացիենտի իրավունքների մասին, եւ
համապատասխան իր մասնագիտական նկարագրի մեջ կարծում եմ պետք է լինի նաև այդ իրազեկման կոմպոնենտը եւ ոչ միայն պացիենտներ, այլ նաև բժիշկները իրավաբանական եւ իրավական գիտելիքների կարիք ունեն եւ ուզում եմ նշել, որ այսօր մենք ունենք նաև նշանակալի իրավաբաններ, որոնք մասնակցեցին մեր համաժողովին եւ նաեւ պարոն Գևորգ Դանելյանը, նախկին արդարադատության նախարար, այսօր մասնակցում էր պարոն Գագիկ Ղազինյանը, որը իրավաբանական ֆակուլտետի դեկանն է եւ նրան էլ շատ հետաքրքրեց այդ հարցը, թե ինչպես կազմակերպել, ինչ դասընթացների միջոցով կրթությունը իրավաբանների, որպեսզի ֆակուլտետ ավարտող յուրաքանչյուր իրավաբան, թե քրեական իրավունքի, թե սահմանադրական, թե քաղաքացիականի շրջանակներում նաև առողջապահական իրավունքի հարցերին ավելի խորը տիրապետի, եւ կարծում եմ, որ համաժողով այն հենասյունն է, որը թույլ կտա մեզ շարունակել աշխատանքը եւ մենք հաջորդ տարի կկազմակերպենք երկրորդ համաժողովը եւ միգուցե նաեւ դասընթացներ կլինեն առանձին բժիշկների համար, իրավաբանների համար կամ տեղագետների համար առողջապահական իրավունքի հարցերով։ Պարոն Քրմոյան, մենք պետք է գնանք գովազդի, սիրելի բարեկամներ, տաղավարում գտնվում է եւ գտնվելու է հաղորդման մյուս մասում արդարադատության նախարարի տեղակալը, որը շատ լավ գիտի առողջապահական իրավունքը։ Խնդրում եմ, զանգահարեք, եթե ձեզ թվում է, որ ձեր իրավունքները ինչ-որտեղ խախտվել են, ինչ-որտեղ անարդարություն եղել, դուք կարող եք հենց հիմա հարցնել, թե իրոք դա այդպես է, թե ձեզ դա թվացել է, միգուցե դուք չեք ճիշտ, այլ մյուս կողմներ ճիշտ, գովազդից հետո կհանդիպենք։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ իրավաբանական գիտությունների թեկնածու Սուրեն Քրմոյանը։ Պարոն Քրմոյան, մենք զանգում ենք, լսում ենք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես զանգս ուղում եմ պարոն Քրմոյանին։ Լսում ենք ձեզ։ Հա։ Ես զոհվածի ընտանիք եմ եւ ստանում ենք նպաստ, հարուստ։ Այո։ Ամուսինս երրորդ կարգ է, ես երկրորդ կարգին փշակառու։ Հիվանդ ենք, գնացել ենք բժշկի, ամուսնու սաղիները պետք է նկարեն։ Ինձ պարտադրում են, որ պետք է մուծես 25,000 դրամ, ասում եմ, ես չունեմ, մենք ապրում ենք թոշակով ու նպաստով։ Հիմի հերթագրվել ենք, վաղը պետք է գնանք ստիպված վճարում անենք, որ նայեն։ Ես խնդրում եմ, ինձ ասեք, հնարավոր է այդ հարցը լուծելը։ Շնորհակալություն։ Պարոն Քրմոյան, ուղղակի որպես իրավաբան, կարծում եմ պրակտիկ լծումը խնդրի առողջապահության նախարարության թեժ գծին զանգարելն է, համարը դուք ցուցադրել եք հաղորդման ընթացքում 52 82 88 72։ Այո, իրավական տեսանկյունից մենք այստեղ խոսում ենք մաչելիության իրավունքի մասին, մասնավորապես օրենսդրորեն ամրագրված, եւ մենք մի քանի միջազգային կոնվենցիա ենթամ ենք, որ պետությունը պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկի, որպիսի անձը ստանա սոցիալապես անապող եւ հատուկ խմբերում ընդգծած անձը, անկախ սոցիալական վիճակից բուժօգնություն պետք է ստանան։ Կառավարության որոշումով երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամները ընդգրկված են արտոնյալ խմբերում եւ կարող են պետական պատվերի շրջանակներում բուժօգնություն ստանալ։ Կարծում եմ, խնդիրը կայանում է նրանում, որ գուցե այդ հետազոտությունը պլանային է եղել եւ այդ պահին տվյալ բուժհաստատությունում պետ պատվերի ծավալները տվյալ ամսվա սպառված են եղել եւ կարծում եմ, եթե կապվեն առողջապահության նախարարություն, խնդիրը առնվազն կուղորթեն մեկ այլ բժշկական հաստատություն կամ եթե խնդիրը պլանային է, կբացատրեն, որ կարող են անվճար այդ հետազոտությունը կատարել մեկ այլ բժշկական հաստատությունում կամ մի որոշ ժամանակ անց, բայց երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամները արտոնյալ խմբերում են ընդգրկված։ Եվ զինծառայողի ընտանիք է։ Եվ զինծառայողի եւ նաեւ եթե զոհվածի ընտանիք է, այդ արտոնությունները իհարկե առկա են, կարծում եմ թեժ գիծ այդ խնդիրը կլուծի, իսկ գլոբալ առումով ես կուզենայի խոսել այն իրավունքի մասին, որը ամրագ մենք կոնֆերանսի ընթացքում խոսեցինք, դա մարչելիության իրավունքն է եւ այդ իրավունքը ենթադրում է, որ պետությունը իր ֆինանսական միջոցներին համարժեք պետք է ծրագրեր իրականացնի եւ Հայաստանի Հանրապետությունը նույնպես այդ ծրագրերը իրականացնում է եւ հուսով ենք, որ տարեց տարի պետական բյուջեի աճին համընթաց պետությունը այդ իրավունքի ծավալները ավելի կընդլայնի եւ մեր ազգաբնակությունը կստանա պատշաճ ծառայություններ, ինչու՞ չէ նաեւ, որպես դրական քայլ ընդգծեմ, որ տարիներ առաջ պետական ծառայողները նույնպես ընդգրկվեցին այդ ծրագրում եւ ստացան բուժօգնություն եւ պետական ծառայողների աշխատավարձներին համահունչ նաեւ, ուզում եմ ասել, որպես լրացուցիչ սոցիալական երաշխիք ամրագրեց պետությունը այդ իրավունքը։
Սիրելի հեռուստադիտող, որ նոր զանգահարեցիք, ես ձեզ հիշեցնում եմ թեժգծի համարը 52-88-72 հայ գրված է էկրանին։ Ես ձեզ երաշխավորում եմ, զանգահարեք, ձեր խնդիրն ասեք, անմիջապես կլուծվի։ Այ, եթե ուզենաք, զանգարեք, հետո ասեք, որ այդպես էլ եղավ։ Այնպես որ, այտես եք, դու գիտեք ձեր իրավունքները, այ դրա մասին ենք չէ խոսում, մարդը գիտի իր իրավունքները, դիմել է մի տեղ, ոնց որ թե այդքան էլ ըմբռնումով չեն մոտեցել, բայց ինքը կարող է հասնել նրան, որ իր իրավունքները լրիվ իրազեկ է, և նաև պետությունը թեժգծի միջոցով մեխանիզմ է ստեղծել, այո, մեխանիզմ է ստեղծել այդ իրավունքի պաշտպանության համար։ Պարոն Քրմոյան, մենք մի խոսքել ունենք, Երևանի պետական բժշկական համալսարանի ամբիոնի վարիչն է, իրավաբանական ֆակուլտետի Գևորգ Դանելյանը, եկեք լսենք ինչ ասեց նա, ինչքան գիտեմ ձեր ոլորտում շատ հեղինակավոր անձնավորություն է։ Պետք է ողջունել նախ միջոցառում ինքնին, որովհետև առողջապահական իրավունքի հետ կապված մենք միշտ ունեցել ենք հատվածական քննարկումներ, համաժողովներ, սա թերևս իր տեսակի մեջ առաջինն էր ընդգրկվածության աստիճանով, բնականաբար հնչեցին տարբեր տեսակետներ և դա ևս սպասել էր, քանզի մենք ունենք մի կողմից պրակտիկ աշխատողներ, որոնք ինչ-որ միտեղ իրավաչափորեն հետապնդում են իրենց շահերը, փորձում են դրան յուրովի պաշտպանել, սա ակնկալել է, և ունենք իրավագետներ, որոնք փորձում են խնդրին լուծումներ տան։ Դուք ինքներդ էլ նկատեցիք, համաժողովում բարձրացված հարցերի մի մաս արդեն լուծումն ունեն, մի մասի լուծումն էլ իրենք առաջարկեցին, ինձ համար մեծ մասը ընդունել էր, հասուն ելույթներ էին, ճիշտ է, երիտասարդ մասնագետների ընդվում էր, թե հազիվ թե կարողանան խորաթափանց այդ ամբողջը նկատել, բայց պարզվում որ չէ, իրենք շատ լավ պատկերացում են, ուղղակի պետք է ամբողջը համաժողովի արդյունքները ամփոփել, մշակել հանձնարարականներ, այդում նաև առաջարկություններ, և ուղղել ինչպես մասնագետ բժիշկներին, այնպես էլ կարծում նաև կառավարության ու ազգային ժողովին։ Շնորհակալություն։ Պարոն Քրմոյան, իսկ իրավաբանական ֆակուլտետում կա այդպիսի դաս կամ դասընթաց, որը վերաբերվի առողջապահությանը։ Առողջապահական իրավունքի համաժողովի այսօրվա քննարկումը արդեն նշեցի իրավաբանական կրթություններ վերաբերվում առողջապահական իրավունքի բնագավառում։ Ժամանակին 2008-2009 թվականներին սկսած մենք մի ծրագիր իրականացրեցինք, նույնպես բացահասարակության հիմնադրամի օժանդակությամբ մի շարք երկրներում այդ ծրագիրը իրականացվեց, նաև Վրաստանում, Ուկրաինայում, Մոլդովայում։ Մենք մշակեցինք մի գործնական ուղեցույց, որը կոչվում է մարդու իրավունքները առողջապահությունում, հա, կամ մարդու իրավունքները բուժօգնություն ստանալիս, այդ ուղեցույցը իմիջիալոց հասանելի է նաև համացանցում։ Այնտեղ նկարագրված է առողջապահության ոլորտում մարդու իրավունքները, թե միջազգային փաստաթղթերում, թե տարածաշրջանային, թե Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև այդ իրավունքի պաշտպանության մեխանիզմները։ Այդ ուղեցույցը մենք նախապատրաստել էինք թե իրավաբանների, թե բժիշկների համար։ Եվ այդ ուղեցույցի հիման վրա մենք կազմակերպեցինք դասընթացներ Երևանի պետական համալսարանում, իրավաբանական ֆակուլտետում, Երևանի պետական բժշկական համալսարանում, և այդ դասընթացները նաև շարունակականություն ունեցան, ես գիտեմ, որ Երևանի պետական բժշկական համալսարանը այդ դասընթացները շարունակում է, ինչ-որ այլ ֆորմատով, բայց մարդու իրավունքները կամ բժշկական իրավունքը այնտեղ դասավանդվում է բժիշկների համար, թեպետ այս պահին չունենք մշտական դասընթացներ այլ համալսարաններում, բայց ուրախությամբ նշեմ, որ օրինակ մենք համագործակցում ենք Հայաստանում ֆրանսիական համալսարանի հետ, և այս տարի իրենք մեկ ասպիրանտական տեղ են հատկացրել հենց առողջապահական իրավունքի հարցերով, և անձը, ով ընտրվել է, համապատասխան հետազոտություններ է իրականացնելու առողջապահական իրավունքի հարցերում, որոշակի հետազոտություններ կան սլավոնական համալսարանում, այսօր պարոն Ղազինյանը, դեկանը իրավաբանական ֆակուլտետի, ներկայացրեց, որ մի շարք հետազոտական աշխատանքներ են կատարվում առողջապահական իրավունքի հարցերով, ավելի նեղ մասնագիտացված, օրինակ քրեական իրավունքում մենք ունենք հիմա գիտական աշխատանք, որը մշակվում է դա էմբրիոնի քրեաիրավական պաշտպանության խնդիրներն են, մարդու առողջության պատճառված վնասների հետ կապված խնդիրներ են լուծում, բայց նաև մեր համաժողովի նպատակը այն է, որ մենք ունենանք մշտական հիմունքներով դասընթացներ իրավագետների համար։ Ես անգամ կասեմ, որ ամբյոն միգուցե լինի իրավաբանական ֆակուլտետում, մենք ասենք ինչ ծավալուն ոլորտ է սա, պարոն Քրմոյան, շատ ծավալուն է, այս իրավունքը, այն իրավունքը,
այդ համագործակցությունը բժիշկների հետ, դա բավականին հետաքրքիր, ինքը ոնց որ ձգում է մի ամբիոնի, ոնց որ ստացվում է։ Մենք երկու խումբ ունենք, որին պետք է կրթենք, դա առաջինը բժիշկներն են, եւ այս Երևանի պետական բժշկական համալսարանը համապատասխան դասընթաց ունի, գուցե լրամշակենք եւ առաջ շարժվենք, ունենք առողջապահության ազգային ինստիտուտում, ունենք առողջապահական իրավունքի եւ բիոէթիկայի կենտրոն, որը թերևս երկու տարի առաջ է ստեղծվել եւ շատ կարեւոր, կարծում եմ, նաեւ դերակատարում ունի, եւ նաեւ կարծում եմ շատ կարեւոր է, որ իրավաբանների կամ փաստաբանների համար առնվազն վերապատրաստման դասընթացներ լինեն առողջապահական իրավունքի, որովհետեւ մենք հասկացանք, որ փաստաբանության, փաստաբանների շրջանակներում նույնպես կա պահանջարկ այդ ոլորտում գիտելիքներ ձեռքբերելու, որտեւ որպես օրինակ ասեմ, բժիշկին դիմելիս եւ վիրահատության համար, օրինակ, այդ հարաբերությունները օրենքով կարգավորված են եւ պարտադիր պետք է պայմանագիր կնքվի բուժհաստատության եւ պացիենտի միջեւ։ Դա քաղաքացիական օրենքն է, չի որ արվում է, ես ինչպես ասում եմ, գործնականում միշտ չի որ արվում, ֆորմալ բնույթ ունի ինչ որ, գործնականում միշտ չի որ արվում է, եւ ասեմ, որ միգուցե մենք օրենսդրությամբ կարգավորենք, որ որոշ դեպքերում կարիք չկա, օրինակ, որոշակի փոքր միջամտության կամ հետազոտության համար դիմել է այդ պայմանագրային թուղթը, բայց այդ պարագայում մենք պետք է ունենանք տիպային կանոններ, օրինակ, ախտորոշիչ հետազոտությունների համար անձը առնվազն պետք է ստորագրի, որ ծանոթացել է այդ կանոններին, եւ այդ պայմաններով են շփվում պացիենտը եւ բուժհաստատությունը, եւ այս բոլոր համատեքստում ես ուզում եմ ասեմ, որ իրավաբանների եւ փաստաբանների դերը շատ է բարձրանում, եւ մենք այ շատ կարեւոր խնդիր խոսեցինք, ուզում եմ խոսել նաեւ բժշկի իրավունքների մասին, մենք երեք խոսեցինք մանրամասն, որ ցավոք սրտի շատ դեպքերում, երբ որ որևէ խնդիր է տեղի ունենում պացիենտի եւ բուժհաստատության միջեւ, մենք խոսում ենք բժշկի քրեական պատասխանատվության մասին, որը անընդունելի է։ Մենք պետք է որոշակի առումով բժշկական սխալ կամ բժշկական գործելակարգի խախտում այդ տերմինաբանությունը մցնենք, եւ եթե բժշկի բարեխիղճ մոլորության կամ այլ իր կողմից ճիշտ պարտականությունները կատարելու արդյունքում այդուհանդերձ որոշակի վնաս է պատճառվել, մենք այդ վնասը ապահովագրության միջոցով ծածկենք, նմանատիպ զեկույցելենք ունեցել համաժողովում, որպեսզի պաշտպանենք բժշկին, որպեսզի յուրաքանչյուր դեպքում եւ որևէ վեճ կա պացիենտի եւ բժիշկի եւ բուժհաստատության միջեւ, այդ վեճը չտեղափոխվի քրեական դաշտ։ Քրեական դաշտ դա շատ բացառիկ դեպքերում պետք է լինի, եւ մենք պետք է փորձենք այս ոլորտում օրենսդրության կատարելագործման միջոցով պաշտպանենք նաեւ բժիշկի շահերը։ Պարոն Քրմոյան, այս դեպքում ես կարող եմ ասել, որ շատ հսկայական նշանակություն ունի բժշկական էթիկան, որովհետեւ նույն բանը, որը տեղի է ունեցել, մի բժիշկ կարող է իրեն այնքան բարեհամբույր, այնքան լավ պահել, այնքան փորձել ըմբռնումով մոտենալ պացիենտին եւ բուժարու ենք հիմա ասում եւ նրա հարազատներին, որ անգամ ձեր ասած վնաս պատճառելուց միևնույնն է, բոլորը հասկանում են, որ ամեն ինչ արվեց լրիվ նույն պայմաններում, բժիշկը իրեն սխալ պահի, ավելորդ բաներ խոսա, անուշադրության ինչ որ պահեր դրսևորի, այդ նույն վիճակը դառնում է, պահանջվում են արդեն քրեական։ Առողջապահական իրավունքը շատ սերտորեն կապված է բիոէթիկայի եւ այդ թվում բժշկական էթիկայի հետ, ես համամիտ եմ ձեզ հետ, եւ իրավական տեսանկյունից ասեմ, որ բժշկական ծառայությունների մատուցումը դա նաեւ իրավական կատեգորիա է, եւ նաեւ դա ծառայությունների մատուցում է ինքնին, եւ ծառայությունները պետք է մատուցվեն որակով, եւ այդ որակի կոմպոնենտներից մեկը նաեւ կարող է այդ էթիկական հարցերը լինի, պացիենտին ճիշտ բացատրել, տեղեկատվություն տալ, նրա համաձայնությունը ստանալ, հոգատար վերաբերմունք ցուցաբերել պացիենտի նկատմամբ։ Ես համամիտ եմ, որ եթե մեր բժշկական անձնակազմը բարեխղճորեն կատարում է իր պարտականությունը, բայց չի բացատրում հիվանդին, կամ որոշակի ուշադրության պակաս է լինում, թեպետ եւ բուժօգնությունը ամեն ինչ օրենսդրության պահանջներին համապատասխան եւ այդ բուժումը նորմալ ընթացել է, բայց պացիենտի գոհունակությունը չի լինում, դժգոհությունն է լինում, որտեւ իրեն չեն բացատրել կամ հոգատարություն չեն ցուցաբերել, եւ կարծում եմ, որ այս հարցերը այդ էթիկական շատ կարեւոր է, եւ առաջին հերթին այդ հոգատարությունը օգնում է ճիշտ հարաբերություններ գտնել պացիենտի եւ բժիշկի միջեւ։ Մենք տարիներ առաջ խոսում էինք պացիենտի եւ բժիշկի այդ փոխհարաբերությունների բարելավման, եւ միշտ խոսում էինք, որ բժիշկը մեր հասարակությունում միշտ շատ բարձր դիրքեր է զբաղեցրել եւ միշտ հարգանքի արժանի է եղել, եւ մենք իրոք կարեւոր
դեր ունենք կատարելու, որպեսզի այդ հարաբերությունները բուժօգնության ստանալու, բուժօգնության արդյունավետության տարերից մեկն է, կարծում եմ, վստահությունն է պացիենտը, պետք է վստահի բժիշկին, պետք է հարգի բժիշկին, եւ դա փոխադարձ էթիկական բուժումն էլ ավելի լավ ստացվում այդ ժամանակ, ասեմ ձեզ, եթե վստահությունը գիտական հետազոտությունները կան, արդյունավետությունն է մեծանում բուժման։ Այո, եւ կարծում եմ դա էլ պետք է եւ պետք է իրավական եւ էթիկական նորմերի կանոնակարգման խնդիրն է։ Շատ շնորհակալություն ձեզ, որ եկաք, ձեր կոնգրեսը այդ համաժողովը շարունակում է, դուք հենց հիմա գնալու եք, այնտեղ մենք միասին կհանդիպենք էլի։ Կարծում եմ, որ ձեր այդ երանդուն աշխատանքը կշարունակվի։ Սիրելի բարեկամներ, մենք սրանով ավարտենք մեր հաղորդումը, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։